Բարևին շնորհակալ հեռուստատեսողներ, առողջություն եւ գեղեցկություն ծրագիրն է եթերում եւ տոնական այսօր մարտի 8-ի կապակցությամբ ես իհարկե սիրով շնորհավորում եմ բոլոր մեր կանանց, ուզում եմ որ նրանց այսօրը լինի միայն սիրված հոգեվիճակով, ժպիտներ ունենան եւ անկեղծ հոգեվիճակ, որից կբխի նրանց ուրախությունը, ժպիտները անակնկալներ ստանաք շատ այսպիսի լավ մաղթանքներով, առողջություն եւ գեղեցկություն ծրագիրը ողջունում եմ ձեզ իհարկե, ուզում եմ որ բոլորիդ առողջությունը լինի շատ ամուր, դրա համար պետք է միշտ ամեն օր ամեն ժամ հետևել առողջությանը եւ այսօրվա հետ կապված նաեւ ես հրավիրել եմ Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանին, մենք իհարկե խոսել ենք ստամոքսի ցավերի մասին, ինչը տոնական օրերին շատ հաճախ լինում է, տարատեսակ խառը սնուններ, ոգելից խմիչք, երևի թե այսօր էլ բացառություն կարող է չլինել շատերի համար, ինչպես եւ ամանորին, բայց իհարկե կենտրոնը այսօր անակնկալներ ունի մեր սիրելի կանանց համար եւ խոսենք ստամոքսի ցավերից, հետո իհարկե կներկայացնենք այդ անակնկալներ, իսկ դուք շտապեք չհեռանալ հեռուստաէկրաններից, ուշադիր գրանցել ամեն բառը, քանի որ այդ անակնկալները ձեզ համար են եւ դուք կարող եք սիրով օգտվել դրանցից նաեւ ուրիշներին նվիրելու ակնկալիքով։ Բարև Արմինե։ Բարև ձեզ։ Ձեզ նույնպես շնորհավորում եմ, ինձ համար դուք կանացիության վառ օրինակ եք եւ մաղթում եմ, որ ունենաք շատ դրական օր, ինչպիսին դուք եք։ Շնորհակալություն նույնը ձեզ։ Մեր եթերում մենք փորձենք միայն լույս ճառակել, ասում եմ պետք է փորձես տալ ավելին, քան սպասում ես ուրիշից վերցնել։ Երբ որ դու անընդհատ վերցնում ես ու միտքդ կենտրոնացնում քո ներսում, դու առաջինը քայքայում ես քեզ, եւ այդ էներգիայի օջախը գտնվում է հենց ստոցանու ստամոքսի շրջանում, եւ այդ հատվածը ստրեսերի ինյարթային կամ վատ էներգիայի եւ վատ մտքերի պատճառով առաջինն է քայքայվում։ Եվ գիտեք, երբ որ սկսում եք վախենալ, միանգամից սկսում ես ստամոքսը խնդիր լինել։ Դրա համար ուզում եմ, որ մենք փորձենք ոչ թե վատը վերցնել մեր մեջ, այլ դրականով փակենք այդ ճանապարհը եւ ասում եմ, ես պիտի լինեմ արև, արևի նման լույս տամ եւ կարողանամ այդ լույսը բոլորի սրտերում հասցնել, որովհետեւ տեսեք, երբ որ մենք նեղվում ենք, մեր սիրտը եւ ստամոքսը իրար հետ կապված են այ էներգետիկ առումով, դրանք այդպես են։ Եվ երբ որ դու սրտ նեղված ես, ինչու ենք ասում, հա, սկսում ես ստամոքսում կծկումներ, ցավեր առաջանալ, եւ հակառակը, երբ որ ստամոքսը ծանրաբեռնում թունավորվում է, անընդհատ այդ թունավորումը ազդում է սրտի վրա եւ սկսում է հեվոցներ, շունչը կտրել եւ խնդիրներ արդեն ճնշման տատանումներով եւ այլը։ Այսինքն ֆիզիոլոգիական առումով եւ էմոցիոնալ առումով միշտ մեր ստամոքսը կապված է մեր օրգանների հետ։ Իսկապես մի փոքրիկ անհանգստության եւ անտրամադիր լինելու հետեւանքով անմիջապես գացնել է տալիս, այո, շատեր այսպիսի փաստեր իհարկե բերում են։ Եվ բացի դրանից իհարկե ես շեշտեցի նաեւ խառը սննդակարգը, ինչը առիթների դեպքում ասես անհնարին է լինում, մի փոքր պետք է փորձես, որ տանտիրուհին չնեղանա, մի փոքր հետո գալիս է հաջորդ ճաշը, քաղցրը, եւ այսպես մարդիկ, ովքեր առօրյայում ծանրաբեռնելու սովոր չեն, իրենց ստամոքսը ունենում են այդ ցավերը, իրականում սա կարող է բերել տոքսիկացիայի թե օրգանիզմի ոչ սովոր լինելու հետևանք, կարող է բերել տարբեր տիպի խնդիրների, ցավերից սկսված այրոցներ, գխտոցներ, վկնացության, գազավորման կամ լուծի կամ փորկապության հետ խնդիրներ, որպես հետևանք, որպեսի ճիշտ մարսես սնունդը, խորհուրդ է տրվում ամեն ուտելուց առաջ կռանալ ներքև։ Հետաքրքիր է, այս խորհուրդը միշտ եղել է նաև քրիստոնեական աշխարհում, մուսուլմանական, բոլոր կրոնական, իմաստը նրանում է եղել, որ երբ որ դուք մի փոքր կռանում եք, ձեր ստոցանին, լեղապարկին սկսում է ակտիվացնել եւ լեղին եւ ստամոքսահյութը սկսում են ճիշտ հոսել, գնալ 12 մատնյա աղի, եթե չի իջնում ներքև, նա բարձրանում է եւ սկսում է հետ հոսք, ռեֆլուքս տալ, որի արդյունքում գազավորում, գոգորթում ցավեր եւ այլը։ Բացի այդ, ասում եմ, ուտելուց անմիջապես հետո երբեք չպարկեք, չնստեք թուլացած, որքան էլ որ սոված եք եկել, հատկապես ծանր սնունդը օգտագործելուց հետո տոն օրերին, եւ երբ որ խմում եք մի փոքր ոգելից խմիչք, միանգամից դուք նաեւ շատ մանրեների եք սպանում ձեր արհեստամոքսային տրակտում, որի արդյունքում արգասիքները ավելի շատ են կուտակվում եւ հետո հաջորդ օրը ծանրաբեռնում ձեր լյարդը արդեն։ Այն նշեցիք, ուտելուց առաջ պետք է կռանալ, ինչպես է դա բացատրվում բժշկական տեսանկյունից։ Բժիշկները մի քիչ դրան կարող է կողմ չլինեն, բայց օստեոպաթները հատկապես սիրում են ասել, իսկ ես միշտ ասում եմ ուտելուց առաջ փորձեք շնչել ստոցանիով, արտաշունչի ժամանակ որովայնը հետ տանել
ներշնչի ժամանակ լցնել օդով։ Նախ ցանկացած սպազմ, նյարդային վիճակ անմիջապես հանգստացնում եք այս շնչառությամբ, երկրորդ սկսում եք ակտիվացնել լեղու հոսքը, ենթաստամոքսային գեղձին եք մերսում կատարում, ստամոքսի պատերը որպես մկանային պատկում են ակտիվանալ։ Իսկ կրանալը ավելի ուժեղ է ազդում, որտեղ կրանալու ժամանակ նաև մի շարք խորքային մկաններ են սկսում այդ սֆինկտերները բացել։ Իսկ ուտելուց հետո անպայման պետք է կամ նստած, գոնե եթե վիճակի չեք կանգնել, քայլել, գոնե կանգնել կամ ձեռքերը բարձրացնել գլխի վերևում, այս դիրքում, ինչպես հարմար է։ Ուղղակի երբ որ բարձրացնում եք եւ ուղում եք ողնաշարը, միանգամից ձեր բոլոր թուլացած, կախված, լոճված օրգանները, սֆինկտերները սկսում են գնալ իրենց տեղը, եւ աղիների աշխատանքը, մարսողությունը, սպազմը լրիվ սկսում է հանգստանալ։ Դա իսկ մասնագետները նույնպես խորհուրդ են տալիս ուտելուց հետո գոնե 10 րոպե քայլել, ոչ թե անմիջապես քնել կամ նստել, գոնե 1-2 րոպե ձեռքերը բարձր կանգնել, թեկուզ կրանալ մի քիչ մի կողմ, մյուս կողմ, ինչի որովհետև այս կողային հատվածներում հենց գնում է պրոյեկցիան լյարդի ու ենթաստամոքսային գեղձի, դուք դրանով հսկայական օգնություն եք տալիս վկնած, ծանրացած ժամանակ ստամոքսը կարգավորելու եւ արյան հոսք տալու հենց ներքին օրգաններ։ Արմինե, ես մինչ ներկայացնելը թե Aeroflex-ի վերականգնողական կենտրոնում ստամոքսի ցավերի դեպքում ինչպիսի մոտեցում են ցուցաբերում, ինչպես են կարգավորում այս խնդիրը, ուզում եի խոսել, որ մարտի 8-ի հետ կապված, այսօրվա հետ կապված կենտրոնը հրաշալի անակնկալներ է մշակել, ձեր թիմը աշխատել է այն ուղղությամբ, որպեսզի նվերքարտեր ստանան հաճախորդները, ակցիաներ ունեք այսօր, ինչպես նաև քեշբեքեր, խնդրեմ մանրամասնեք, որոնք ում համար են։ Մի ամսյակի կապակցությամբ իհարկե կանայք կարող են օգտվել 20% զեղչի հնարավորությունից եւ մեր թեստավորումների, կոնսուլտացիաների, տարբեր ծրագրերի, տարբեր ծառայությունների մասնակցելու ժամանակ, դա գործում է բոլոր պրոցեդուրաների մասին է խոսքը։ Մարդիկ կան, ովքեր ուզում են ուղղակի առաջին անգամ գաստուգվել, կարող են երկրորդ, երրորդ անգամ, բայց ովքեր օրինակ տեղյակ են մեր ծրագրերից եւ իրենք փորձել են, գիտեն արդյունավետությունը, շատերը սիրում են բերել իրենց ընկերներին, բարեկամներին, հարազատներին։ Ահա այս օրերին հոյակապ նվեր ենք պատրաստել, քանի որ չգիտեք ինչ նվիրեք կամ տվյալ անձի ինչ խնդիրներ կունենա, որ պրոցեդուրան նվիրեք մեզ մոտ, դուք կարող եք ուղղակի գումարային քարտ նվիրել։ Եվ այդ նվեր քարտը հիմա, եթե իր արժեքը 20-50 հազար կամ 100 հազար դրամի սահմանում է, ինքը ունենում է 10% ավել ձեզ նվեր, նաև այսինքն դուք միանգամից կարող եք օգտվել ավելի շատ ծառայություն։ Որը պրոցեդուրա ասես գումարվում է դրան, այո։ Որը եւ այդ դեպքում դուք ավելի լիարժեք բնականաբար էֆեկտիվություն եք ստանում տարբեր խնդիրների դեպքում։ Իսկ ստամոքսի խնդիրների հետ կապված, քանի որ այսօր շատ են մեզ դիմում եւ ստամոքսից բխում են եւ նևրոզային տիպի երևույթներ եւ արյանանոցների աշխատանքի հետ խնդիրներ։ Իմիջայլոց ասեմ, որ աղիների վկնածությունը առաջին հերթին ճնշում է մեր խոշորագույն զարկերակների վրա, դա սրտից դուրս եկող եւ որովայն ու ներքին օրգաններ ու ոտքեր գնացող խոշորագույն մեր անոթներն են, որոնք գազավորման դեպքում, աղիների լոճման, թուլացման դեպքում ճնշվածություն են ունենում եւ դիրքերը փոխվում է, անոթի խցանումներ են սկսում առաջանալ, որի պատճառով եւ ձեր աղիներն են սկսում վատ աշխատել եւ կոնքի խորոչի օրգանները, օրինակ միզասեռական համակարգ, և իհարկե հոդերը, ողնաշարը, ոտքերը։ Այսօր վարիկոս խնդիրները երբեք չեք կապում աղիների կամ ստամոքսի պրոբլեմների հետ, բայց իրականում դա գալիս է հենց վատ մարսողական երևույթներից։ Ինչ առաջարկներ ունեք այս առումով, քանի որ կենտրոնը վերականգնողական է եւ մենք չենք կարող այսպես վիրահատական կամ բուժման ինչ որ մեթոդներ առաջարկել։ Բնականաբար այս մեթոդը, այս խնդիրը այն խնդիրն է, որին միայն դեղորայքայինը իհարկե քիչ է, բայց սննդակարգ, հատուկ մաքրող սորբենտային ծրագրեր, ферմենտներ միշտ անհրաժեշտ է լցնել։ Իհարկե դա մենք պարզաբանում ենք յուրաքանչյուրի մոտ խնդրի ուսումնասիրությունից հետո, որտեղ շատերի մոտ կա նաև մկանային պատերի թուլություն, լարվածություն, լոճվածություն, հանգիստ վիճակում դատարկ ստամոքսը մոտ 500 մլլ է, հա, իր մեջ սնունդ պարունակում, բայց ունի ռեցեպտորներ, որոնք կարող են մինչև 2 լիտր մեծացնել ծավալը, որ սնունդ կուտակես, բայց մարդիկ կան, երբ չափից դուրս չարաշահում են, մինչև 4 լիտրի է դա լոճվում եւ հետեւաբար բոլոր օրգաններին սկսում է խեղտել, ճնշել, ազդել։ Այ շատերի մոտ որովայնային ճարպաշտը համարում են ոչ թե փոր, այլ հիմնականում լոճված աղիների մկանային այդ թուլացած տեղեր կամ գազավորված, նեխած մնացորդներով կուտակված հատվածներ։ Եվ պետք է ճիշտ մաքրել աղիները, եթե ուզում եք կարգավորել շատ խնդիրներ գլխուղեղի սնուցման, սրտի սնուցման հետ կապված, ձեր տրամադրության անգամ վիճակը բերելու նորմային, անհրաժեշտ է կարգավորել աղիները եւ հենց երևի թե ագահությունից զերծ մնալու խորհուրդ։ Այ
Այո, ցավոք դա հանդիպում ենք եւ երեխաների մոտ, եւ մեծահասակների մոտ։ Այսօր գիտեք, ոչ ճիշտ սննդակարգը ռեժիմը, երբ ուտում են միայն երեք օր, ասում եմ ամբողջ օրը բան չեմ ուտում, առավոտյան դուրս եմ գալիս առանց նախաճաշելու։ Դա ամենամեծ սխալն է։ Դրա համար կամ ունենում եք հետոստամոքսի ցավեր, խոցային խնդիրներ, կամ ունենում եք լեղու ճնշման տատանումներ եւ իհարկե տարատեսակ խնդիրներ։ Շնորհակալ եմ Արմինե, իհարկե ստամոքսային տարատեսակ խնդիրների դեպքում մենք խորհուրդ չտանք, բայց ցավերի դեպքում, որոնք ունեն նյարդային հետևանք, որոնք ունեն սխալ սնվելու հետևանք, դուք կարող եք վստահաբար օգնել մեր հեռուստադիտողին, այո։ Հատկապես եթե թուլացած մկանային վիճակ է, երբեք չի կարող բժիշկը օգնել, այդ դեպքում պետք է հենց կարգավորել այդ ֆիզիկական ճիշտ գրագետ շարժ ներով, որը մենք տալիս ենք Visceral Aeroflex կոչվող ծրագրում, դա վարժություններ են մասնագետի օգնությամբ, որոնք օգնում են ձեր փակված սֆինկտրը, հա, լեղածորանի սպազմերը կարգավորել, օրինակ, նյարդային սիգնալները դեպի ստամոքս կարգավորել, եւ դրանք բոլորը թթվածնի արյան շրջանառության մկանների ճիշտ աշխատանքի հատուկ կցկողական շարժումների օգնությամբ ակտիվացնում ենք թուլացած պատերը եւ նյարդային սիգնալները արդեն դեպի ներքին օրգաններ գալիս են նորմայ։ Շատերին դա թվում է ինչ-որ անհասկանալի մեթոդ, բայց իրականում մենք կարողանում ենք նույնիսկ մի քանի վարժությունով այդ թուլացած վիճակը բարձրացնել վերև։ Դրանք վակուումային տեխնիկաներ են, որոնք շատ են խորհուրդ տալիս, հատկապես հետագայում տնային պայմաններում, ուտելուց առաջ, ուտելուց հետո կատարել այսպիսի տեխնիկաներ, որ ստամոքսը տանունպես լրիվ գա իր ճիշտ չափերին։ Հասկանալի է։ Հարգելի հեռուստադիտողներ, դե իսկ վիսցերալ թերապիայի մասին մենք կարել ենք հաղորդումներ, կարող եք դրանք դիտել Aeroflex-ի YouTube-ի աջում կամ Kentron.tv-ի մեր հեռուստաընկերության պաշտոնական կայքերում։ Իհարկե մենք դրանց կանրադառնանք, դրանք աշխարհում հայտնի մեթոդներ են, որոնք ձեռքերի օգնությամբ ասես հրաշքներ են գործում։ Սա ստամոքսի ցավերը վերացնելու եւս մեկ մեթոդ է Aeroflex Kentron-ում գործող։ Դե իսկ այսօրվա համար մենք կսահմանափակվենք այսքան կարճ զրույցով, բայց ես հիշեցնեմ, որ Aeroflex վերականգնողական կենտրոնը այսօր մեծ ակցիաներ է սահմանել կանանց համար, այնպես որ իհարկե օրը երեկոյան եք վայելելու, մինչ այդ կարող եք զբաղվել ձեր առողջությամբ, այցելել Aeroflex, այնտեղ գործում է նաև նվեր քարտ տարբերակը, կարող եք այն նվիրել ձեր սիրելիներին, ձեզ հարազատ կանանց, և նաև ստանալ 10% քեշբեք, որը հնարավորություն կտա լրացուցիչ իհարկե բոնուսներ օգտագործել Aeroflex-ում առողջության վերականգնման համար նախատեսված թերապիաներից։ Այսքան այսօրվա համար, ես ձեզ մաղթում եմ բարձր տրամադրություն, եղեք սիրված, եղեք անկեղծ ժպիտով, և իհարկե անակնկալներով լիոր եմ մաղթում բոլորիդ, հարգելի կանանց, կհանդիպենք։Սրտի համար օգտակար մթերքների թվին են պատկանում դիթապտղի յուղը, կոկոսը եւ կոկոսի յուղը, հում օրգանական կաթնամթերքը, ձուն, ավոկադոն, հում ընկուզեղենը եւ սերմերը, օրգանական միսը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ լիաթոք ծիծաղը, որի արդյունքում ձեր աչքերից արցունքներ են հոսում, ոչ միայն ջերմացնում է հոգին ու լավ զգացումներ առաջացնում, այլև չափազանց օգտակար է սրտի համար։